Տեղի ունեցողին ստեղծված իրավիճակին երկինը այսօր շարունակում է անդրադառնալ նաև հարցազրույցների ձևաչափում, առաջիկա օրերին կզրուցեմ նաև սահմանադրագետ Հայրենիքի փրկության շարժման իրավական հանձնախմբի քարտուղար Վահե Գրիգորյանի հետ։ Բարի երեկո, պարոն Գրիգորյան։ Բարև ձեզ։ Պատերազմը կանոնացվել է խայտառակ պարտվողական կապիտուլյացիոն համաձայնությամբ, դա մեր հանրույթի համար մեղմ ասած անսպասելի էր, իհարկե այդպես չեն կարող ասել մեր բոլոր հայրենակիցների համակարգախոսների մասին, սա դուք ընդվզում համարում եք թե ոչ։ Խոսքը գնում է կապիտուլյացիոն ակտի, թե դրան հետևող ավակտերի։ Դրանից այս ամենից հետո ես սա համարում եմ արժանապատվության դրսևորում։ Մենք հայ ազգը առհասարակ միշտ չի առանձնացրել նախ Արցախի հանրապետության մեջ լղիմ եւ շրջաններ տարած, դա ամբողջը մեր պատմական հայրենիքն է։ Երկար ժամանակ իրավական պրոցեսներ են գնացել, որքան հնարավոր է քիչ փողզիճումներ իրականացնելու շուրջ եւ դրանով պայմանավորված այսպիսի կապիտուլյացիոն ակտը, որի դեպքում տրվում են այնպիսի աննախադեպ մեծ տարածքներ եւ դրանով պայմանավորված քաղաքացիների ընդվզումը առաջին հերթին հայրենիք կորցրած անձի իր իրավունքների բարձրացումն է, իր արժանապատվության դրսևորումն է եւ հանրային պահանջը ես համարում եմ արդարացի եւ իրականություն, որի հետ ոչ միայն պետք է հաշտվել, այլ այդ իրականության պահանջները կատարել։ Այժմ հավաքների հանրավաքների անցկացման արգելքը վերացված է, սակայն կան որոշ սահմանափակումներ, իհարկե ըստ օրենքների, գործող օրենքների շրջանակում, ինչ են դրանք ենթադրում։ Տեսեք, նախ հավաքների ազատ հավաքների անցկացման կառավարության որոշմամբ սահմանված ապօրինի արգելքը սկզբնական շրջանում վարչական դատարանում, ինչպես բոլորդ գիտեք, կասեցվեց։ Դրանից հետո կառավարությունը արդեն ինքը վերացրեց առհասարակ հավաքների անցկացման արգելքը։ Ներկայումս հավաքների անցկացման հետ որևիցե այլ արգելք, հա, ուղղակիորեն գոյություն չունի։ Կա հավաքների ազատության մասին օրենք, որը թվարկում է անհրաժեշտ պայմանները, որոնք պետք է պահպանված լինեն կազմակերպված հավաքների դեպքում, որոնց մասնակիցների թիվը գերազանցում է 100-ը։ Իսկ ինքնաբուխ հավաքների դեպքում անգամ այդ արգելքները գոյություն չունեն։ Իհարկե կան ողջամիտ սահմանափակումներ, դա որևիցե զենք կամ որպես զենք օգտագործվող առարկայի կիրառման բացառությունն է, ինչը տվյալ դեպքում հայրենիքի փրկության շարժման դեպքում մենք տեսնում ենք, որ ակցիաները ընդնանում են բացառապես խաղաղ ճանապարհով, ներկայացվում են բացառապես օրինական պահանջներ, եւ քաղաքացիները անգամ այսպիսի ծանր իրավիճակում հայտնվելով շարունակում են բարձր պահել սահմանադրության եւ պետականության, պետության իրավունքի իրենց տեսլականը։ Հավաքների մասնակիցների, ակցիաների մասնակիցների համար հատուկ խորհրդատվական թերթիկ է այսպես հրապարակվել, դրանք քիչ հետո կանդրադառնանք։ Նախ նշեմ, որ այսօր գլխավոր դատախազությունն է հաղորդագրություն տարածել, որ մեջբերում եմ այդտեղից մի հատված. ռազմական գործողությունների ավարտից հետո Հայաստանի Հանրապետությունում տեղի ունեցող իրադարձությունները, դրանց հետ կապված հանցագործությունները, հրապարակային ելույթներում, այդ թվում նաև դեկտեմբերի 5-ին Երևանում ազատության հրապարակում կազմակերպված հավաքում հնչեցված որոշակի գործողությունների անխուսափելիության կամ թույլատրելության մասին դիրքորոշումներով համանված հայտարարությունները ստեղծում են զենքի ապօրինի գործադրման փանցավոր դրսևորումների ռիսկեր եւ դրանով պայմանավորված քաղաքացիների, այդ թվում նաեւ զանգվածային հավաքներին մասնակցող կյանքի եւ առողջության պաշտպանությանը հասարակական կարգին սպառնացող վտանգներ, այդ գլխավոր դատախազության հաղորդագրությունից մի հատված էր, դա ինչպես հասկանանք մենք։ Եթե դատախազության տարածած հայտարարությունը վերաբերում է հայրենիքի փրկության շարժմանը, ապա նոյեմբերի 10-ից մենք բոլորս ենք ականատես եղել, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները տեսել են, որ հավաքները անցկացվում են բացառապես խաղաղ ճանապարհով։ Հետևաբար, եթե դատախազության տարածած հայտարարությունը վերաբերում է հայրենիքի փրկության շարժմանը, ապա դրա կարիքը առհասարակ չկար։ Եթե վերաբերվում է գալիք որոշակի գործողությունների կատարմանը, ուղղված շարժման կասեցմանը, ապա դրանք նույնպես որևիցե կասեցման, հա, չեն հասցնելու, որովհետև սա ազգային շարժում է, որի նպատակը մեկն է՝ ազգային արժանապատվության վերականգնում եւ դավաճանություն թույլ տված անձի եւ նրա գլխավորած խմբի հերացում, իհարկե քրեական պատասխանատվության ենթարկվելու ապագայով։ Այժմ անդրադառնանք այդ խորհրդատվական թերթիկին հավաքի մասնակիցների իրավունքների եւ պարտականությունների վերաբերյալ։ Նախ նշվում է հավաքի մասնակիցը հավաքի ընթացքում պարտավոր է ընթացքում չկրել զենք կամ որպես զենք օգտագործվող առարկաներ, այսինքն նշույլ անգամ չլինի հավաքի կազմակերպիչների կողմից հավաքից հեռացվելու դեպքում անհապաղ հեռանալ հավաքի վայրից, հավաքի կազմակերպիչների հավաքը դադարեցնելու դեպքում նույնպես հեռանալ հավաքի վայրից եւ որևիցե կերպ չխոչընդոտել հավաքի խաղաղ ընթացքին, սա ի գիտություն բոլոր մասնակիցներին, ակցիաների։
Այո, իրազեկման թերթիկը ստեղծվել է հենց այն նպատակով, որպեսզի հավաքի մասնակիցները հստակ իմանան իրենց իրավունքները, ազատությունները, դրանց սահմանը եւ պարտականությունները։ Զենքի կրման բացառումը, այսինքն զենք չկրելու պարտադիր կանոնը, եւ ընդհանրապես հասկանալի է, որ մարդ պետք է զենք չկրի։ Իհարկե, չպետք է կրի, եթե օրենքով նրան լիազորված չէ, տրված չէ իրավունք զենք կրելու։ Հաջորդ մասը արդեն վերաբերում է պրովոկատորներին, հա, հավաքներից հեռացնելու, որպեսզի եթե հայտնվեն որոշակի անձիկ, ընդ որում շատ են հայտնվում, լինում են դեպքեր որոշակի անձանց կողմից, ովքեր փորձում են հավաքի խաղաղ էությունը նենգափոխել, եւ դրա համար է, հա, երկրորդ կետը, որ եթե հավաքի կազմակերպիչները հեռացնում են որևիցե անձի կամ որևիցե խմբի հավաքից, ապա նրանք պարտավոր են հեռանալ։ Բացի այդ, իրազեկման թերթիկում հստակ նշվել են այն իրավունքներն ու պարտականությունները, որոնց քաղաքացիները պարտավոր են հետևել ոստիկանության հետ առնչվելիս։ Այ օրինակներից մեկը, երբ ոստիկանը ներկայացնում է որևիցե պահանջ, նա սկզբի համար պետք է ներկայանա, ներկայացնի իր կոչումը, անուն, ազգանունը, ստորաբաժանումը կամ բաժինը, որտեղ նա աշխատում է, ներկայացնի, թե ինչ իրավունք է սահմանափակվում, ինչ ծավալով է սահմանափակվում։ Ձերբակալությունների դեպքում անհրաժեշտ է, որպեսզի քաղաքացիները ֆիքսեն, որ 3 ժամից ավել չի կարող տևել, եթե խոսքը գնում է վարչական ձերբակալման մասին։ Ընդ որում, ժամանակահատվածը սկսվում է հաշվարկվել այն պահից, երբ քաղաքացու իրավունքը սկսվում է սահմանափակվել, կամ ավելի պարզ ասած, երբ ոստիկանը ուղեկցում է կամ ուժի կիրառմամբ քաղաքացուն տանում է ոստիկանություն։ Հան Գրիգորյան, այստեղ մի հասկանում ենք օրենքով ինչ է սահմանված, բայց իրականում մենք շատ անգամ այլ պատկեր ենք տեսնում։ Համաձայն եմ, նշած է, որ հավաքի մասնակիցներին դիմելիս, որևէ պահանջ ներկայացնելիս, նրան բերման կամ ձերբակալման ենթարկելիս ոստիկանության ծառայողը պարտավոր է ներկայանալ, հայտնելով իր պաշտոնը, կոչումը, ազգանունը, նաև ոստիկանության աշխատակիցները հավաքի մասնակցին արդեն բերման, եթե դրան է հասնել գործը, բերման կամ ձերբակալման ենթարկելու դեպքում նույնպես պարտավոր է նրան անմիջապես ներկայացնել սահմանափակման հիմքերը եւ բացատրել նրա իրավունքները եւ պարտականությունները, սակայն մենք տեսնում ենք, որ մարդկանց այս նախորդող օրերին մարդկանց պարզապես մցնում են մեքենաները եւ տանում։ Մենք գործ ունենք տվյալ դեպքում ապօրինի վարչարարության հետ։ Այդ ձերբակալությունները նախ մենք սկզբում ականատես եղան, երբ քրեական գործերով ձերբակալություններ քաղաքական գործիչների նկատմամբ ճանաչվեցին ոչ իրավաչափ։ Նույնը ցավոք սրտի տեղի ունենում նաև վարչարարությունը իրականացնելիս, երբ վարչական ձերբակալումը իրականացվում է օրենքի կոպիտ խախտումներով։ Չեն ներկայացնում ինչ արձանագրում է նաև դատարանը։ Քրեական գործերով արձանագրել է, վարչական գործերով դեռևս չեն բողոքարկվել, իմ հասած տեղեկություններով ինձ ասած, քանի որ դրա հարկը ըստ էության չկա, ակնհայտ է, քանի որ նաև կիրառվում է անհամաչափ բռնի ուժ։ Այստեղ մենք գործ ունենք ընդհանրապես ապօրինի վարչարարության հետ, դրա համար հայերենիքի փրկության շարժման իրավական հանձնախումբը հանդես էր եկել հայտարարությամբ ուղված իրավապահ համակարգի աշխատակիցներին, որտեղ կոչ էր անում բացառապես հետևել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված օրինականության եւ իրավականության սկզբունքին, ինչպես նաեւ առաջնորդվել հավաքների ազատության մասին օրենքին, որը նշում է, որ հավաքի խաղաղ լինելու դեպքում ոստիկանությունը պարտավոր է իր լիազորությունների սահմաններում աջակցել հավաքի։ Դուք նաև քաղաքացուն հուշում եք իր իրավունքների մասին, եք բացատրում, նշում եք, որ հավաքի մասնակիցը պարտավոր չէ հավաստի համարել ոստիկանության աշխատակցի բանավոր պարզաբանումները, պահանջները կամ խոսքերը, կարող է պահանջել անհրաժեշտ փաստաթղթեր, դա հենց ակցիայի այս, եթե դա բավական արդեն բուրն է ընթանում այդ ժամանակ, հնարավոր է թե ոչ։ Տեսականորեն, եթե սրանք իրականում ամբողջ ինչ ներկայացված է իրազեկման թերթի մեջ, ներկայացնում է Հայաստանի Հանրապետության օրենսդրական կարգավորումները ակցիաների ժամանակ։ Այո, դա վերաբերվում է նաև ակցիաներին։ Երբ որ քաղաքացու իրավունք է սահմանափակվում, դրա համար մենք ունենք սահմանադրություն։ Դրա համար է Հայաստանի Հանրապետությունը առնվազն ըստ սահմանադրությամբ սահմանվում իրավական եւ օրենքի երկիր։ Այո, պետք է ներկայանան, պետք է ներկայաս, եթե ոստիկանը ասում է, եթե ոստիկանի համազգեստով անձը ներկայանում է որպես ոստիկան, նա պետք է ներկայացնի բոլոր անհրաժեշտ տեղեկատվությունը, որպեսզի հավաստի լինի նրա պետական ծառայող լինելու համար։ Հասկանալի, ենթադրենք մարտիկ փողոց են փակել, ինչպես 2018 թվականներ տեղ ունենում այդ ապրիլ-մայիս ամիսներին, ոստիկանությունը այդ մարտկանց պարզապես փողոցից հեռացնում է, քաշքշելով, բրբրթելով, տանում են մեքենաների մեջ։ Այդ ձեր նշածը այդ պահին ինչպես կարող է իրականանալ։ Իդեալական պետության բարագան ոստիկանը նախքան քաղաքացու նկատմամբ վարչական ձերբակալ, տվյալ դեպքում մենք գործ ունենք վարչական ձերբակալման, նախքան վարչական ձերբակալում իրականացնելը, ցանկացած դեպքում
պարտավոր է ներկայանալ, ներկայացնել բոլոր անհրաժեշտ փաստաթղթերը, ներկայացնել, որ իրավունքն է սահմանափակվում, տվյալ դեպքում գործ ունենք հավաքների անցկացման արգելքի հետ, հա, ենթադրաբար, որը որ արգելվում է ոստիկանության կողմից կամ սահմանափակվում է, ինչպես նաև հավաքը, քանի որ ինքը իրացման իրավունք է, գործ ունենք նաև կարծիքի արտահայտման ազատության սահմանափակման հետ, քանի որ հավաքների ձևով իրացվում է կարծիքի արտահայտման ազատություն։ Այո, ոստիկանը պարտավոր է ներկայանալ։ Հենց դրա համար է օրենսդրությունը մարդու իրավունքները այնքան բարձր մակարդակի վրա պետք է լինեն մարդու եւ քաղաքացու, որպեսզի ցանկացած վարչարարության կամ պետական հարկադրանքի միջոցներում բացառվի ապօրինությունը։ Երբ ոստիկանը չի ներկայանում գործողություն կատարելիս, դա արդեն նրա ամբողջ վարչարարության իրավաչապության կամ ավելի պարզ ասած ապօրինության ակնհայտ ապացույցն է դառնում։ Դրա գնահատական արդեն տալիս է դատարանը, եթե գործը դրան է հասնում։ Իհարկե, անձը կարող է բողոքարկել իր նկատմամբ կայացված վարչական ձերբակալում իրականացնելու մասին որոշումը, եթե նշանակում է տուգանք ոստիկանի օրինական պահանջին չընդարկվելու համար, դրանք նույնպես ընդ որում ես ինքս իրազեկման թերթիկում էլ է, հա, նշումը առկա է, խորհուրդ է տրվում քաղաքացիներին, ովքեր կընդարկվեն ոստիկանության հարկադրանքի միջոցները, կկիրառվեն քաղաքացիների նկատմամբ, նրանք կարող են զանգահարել Հայրենիքի փրկության շարժման իրավական հանձնախմբի թեժ գծի հեռախոսահամարին, որտեղ որի միջոցով նրանց կտրվի անհրաժեշտ իրավական օգնություն, իրավական խորհրդատվություն, ըստ անհրաժեշտության կուղարկվեն նաև փաստաբաններ, որպեսզի յուրաքանչյուր քաղաքացու իրավունք լինի պատշաճ պաշտպանված։ Դարձյալ արձանագրում ենք, որ ինչ ակցիա էլ տեղի ունենա օրենքների սահմանում, դա պետք է լինի խաղաղ, եւ բոլոր կողմերն էլ պետք է օրենքի սահմանում մնան։ Տեսեք, ի սկզբանե հայտարարվել էր, որ իրավական եւ օրինական պետության տեսլականն է դրվում Հայրենիքի փրկության շարժման հիմքում։ Հայաստանի Հանրապետությունում թույլատրված են բացառապես խաղաղ հավաքները։ Դրանով պայմանավորված մենք ոչ միայն արձանագրում ենք, այլ պնդում ենք, որ առ այսօր էլ եւ սրանից հետո էլ բոլոր այն ակցիաները, որոնք տեղի են ունենալու, կրելու են բացառապես խաղաղ բնույթ։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, ներգրավերը ընդունելու համար։ Զրուցեցի սահմանադրագետ, Հայրենիքի փրկության շարժման իրավական հանձնախմբի քարտուղար Վահե Գրիգորյանի հետ։